բոլորը տեսանյութի մեջ պարս երևում է, եկել են կոլեկտիվով, խմբերով, դուք ասում եք թող դիմեն ոստիկանություն կամ զանգեն ձեզ։ Ես խնդրում եմ, հանկարծ որևէ կտոր այսին պատասխանից չհանեք, շատ ուրախ։ Ուրեմն առաջին հերթին բոլոր տեսակի վարչական ռեսուրսի չարաշահումներին մենք վերաբերվում ենք շատ վատ եւ կոչ ենք անում բոլոր դեպքերում, եթե որևէ մեկին, որևէ սպառնալիք, որևէ պարտադրանք, որևէ նմանատիպ վերաբերմունքով որևէ տեղ կհրավիրեն, թող իմանան, որ մենք ինքներս այդ արժեքներին դեմ ենք, 2018 թվականի հեղափոխության արժեքները դա մերժում են եւ անկեղծ ասած մենք դրա կարիքը չունենք, հետեւապես խնդրում ենք դիմել ոստիկանություն, եթե կուզեն դիմել մեզ, եթե կուզեն դիմել ինձ, թե կուզ անանուն, եւ ես խոստանում եմ անձամբ պատժել են մարդուն, ով այս նման պրոցես իրականացնում է, կներեք թողեք, թողեք մի հատ խնդրում եմ թողեք ավարտը։ Երկրորդ, մենք նմանատիպ տրամաբանությունը վարչական ռեսուրսի կիրառման մեկն է եղել 2018 թվականից առաջ, լեգիտիմացնել հետո կեղծվող ընտրակաշարքով կազմակերպվող ընտրությունները, եւ հետեւապես, քանի որ մենք նմանատիպ պրոցեսները առհասարակ փակել ենք մեր կյանքից, մեր պատմությունից, Հայաստանի Հանրապետությունի, Հայաստանի Հանրապետության պատմությունից, մենք նմանատիպ բանի կարիք չունենք։ Անի ջան, կներեք էլի, դուք կներեք, կներեք։ Վարչության ընտրություններն եք անգամ կերտել։ Գիտեք, ձեր թեզերը մի հատ թողեք ավարտեմ, մի հատ դուք հարց եք տվել, հետո թեմայից ուզում եք թեմա թռնեք, եթե ուզում եք հարցին պատասխանեմ, ոչ։ Ուրեմն, եթե ես դեռ չեմ ավարտել, էստեղության չեմ ավարտում հարցին պատասխանել։ Շնորհակալ եմ, որ թույլեք տալիս։ Եվ երրորդ, եւ ամենակարևորը, Անի ջան, դուք մեզ հետ շրջում եք, դուք տեսնում եք, որ ինչպես են մեզ դիմավորում մարդիկ, եւ այո, բացասականն էլ կա, միանշանակ ոչ բոլորն են մեզ դրական դիմա, բայց խնդրում եմ տեսնել, քանի հոգիա դրական արձագանքում, քանի հոգիա բացասական արձագանքում, եւ վերջինը, ամենակարևորը, երբ որ մենք ասում ենք, որ Երևան քաղաքում հիմնանորոգում ենք պոլիկլինիկաներ, սպորտ դպրոցներ, կառուցում ենք դպրոցներ, հիմնանորոգում ենք տասնյակ մանկապարտեզներ, այդ մարդիկ ընդեղ աշխատում են, չէ՞, շատ մարդիկ։ Երբ որ մենք ասում ենք, որ մանկապարտեզներում դասերից մինչև տնորեն բոլորի աշխատավարձերը վերանայում ենք, ո՞նց է կարծում այդ մարդկանց շրջանակում, այսքան հիմնանորոգումները հաշվի առնելով, այս բոլոր բարեփոխումները հաշվի առնելով, մեր աջակիցները կամ թե չկան, երբ որ այդ հարցին կպատասխանեք ինքներդ։